ես չեմ սիրում պասիվ լինելը։ Գնում եմ մենակ գիշերը, նկարում եմ, աստրոֆոտոներ եմ անում, կամ կարող պրոստը նստեմ ու հանգստանամ։ Դպրոցում, որտեղ որ ես սովորում էի, բացվեց տուրիստական ակումբ, ու ես անմիջապես գրվեցի այդ ակումբում։ Ցանկացած նկար էդի ինչ-որ հիշողության մասնիկ է։ Ինչ որ ես գալիս եմ տուն, ինչքան էլ հոգնած եմ, կեղտոտ եմ, չգիտեմ ինչ, ես այդ նույն օրը անպայման նկարներս գցում եմ համակարգչի մեջ, մի անգամ նայում ու գոնե մի հատ նկար մշակում։ Կարող օրինակ տող գյուղը ես նկարել եմ, նրան որ դրոշակներ կա, մի դրոշակ բացված է, մեկը փակված է, առաջ օրինակ ասում եի լավ է, այս նկարը ջնջեմ, հիմա ձերքս չի բարձրանում։ Ողջույն։ Աշխատանքային ծանրաբեռնված շաբաթը ետևում է, իսկ սա նշանակում է, որ լիցքաթափվելու ժամանակն է։ Եթերում հերուստա ուիքենդն է և մեր այսօրվա բաց հայտումը Սևակ Ասրյանի մասին է։ Սևակ, ուրախ եմ, որ եկել եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Շատերը ձեզ ճանաչում են որպես բնապատկերներ, վավերագրող, ուսանգարիչ։ Որքանով որ տեղյակ եմ, դա ձեր հիմնական աշխատանքը չէ, բայց հոբի այն անվանել կարող ենք։ Ես պահին կարելի ասել, որ նաև աշխատանք է, նաև հոբի։ Հիմնական իմ ժամանակս ես տրամադրում եմ լուսանկարչությանը, կամ նկարների մոնտաժում, կամ ինչ-որ աշխատանք նկարների հետ։ Սկզբից ինքս սկսեց որպես հոբի։ Ես կյանքում չէի հավատա երևի քանի տարի առաջ, որ կնստեմ ու սկսեմ սովորել լուսանկարչությունը, ինչ ա իրանից պատկերացնում, ոնց են նկարում, կոմպոզիցիան ինչ ա իրանից նշանակում, ուղղակի նկարում էի։ Բայց հետո ինչ որ ժամանակ հետո վերաճեց աշխատանքը, հա, որ նո աշխատանքը մի քիչ նաև պահանջում առաջին են, որ մարդ տանով ինչ որ փող աշխատում, տուն ապահում, բայց իմ մոտ այդպես համարի աշխատանք էլի, ասենց ասեմ։ Մարդը որքան էլ փորձում է հեռու գտնվել բնությունից եւ ընկղվել քաղաքային Երուսաղեմի մեջ, միևնույնն է բնությունը կանչում է եւ բնության հետ լիովին ներդաշնակվել ստացվում է միայն քաղաքից հեռու։ Դուք ինչ եք զգում այդ պահերին։ Մարդը բնության մի մասնիկն է, դա համար անհնարին է, ինչքան դու ուզում ես քարի ջունգլիներում ապրես, ոնց սիրում են ասել քաղաքների մասին, մեկ է գալիս այն ինչ-որ մի պահ, որ քեզ ձգում այլ բնությունը, այդ ցանկացած մարդի մոտ դա տարբեր է լինում, ինչ որ մեկը ինչ որ տունը ծախում ա գնում ա ինչ որ գյուղում տուն ավերցնում, կամ ինչ որ սարերում առանձին, որ լույս չկա, չգիտեմ, կապ չկա, ինքը տուն ասարքում ընդեղ ապրում, մեկը սիրում ա արշավների գնալ, կամ ինչ որ աշխարհով մանգալ։ Ես հենց երիտասարդ ժամանակներից էսել երևի 8-րդ թե 9-րդ դասարանում, 8-րդ դպրոցում, որտեղ որ ես սովորում էի, բացվեց տուրիստական ակումբ, ու ես անմիջապես գրվեցի այդ ակումբում, ու անընդհատ մի քանի տարի, միջև, ասենց ասեմ, միջև այդ 90 թվականներին, որ սկսեց հայտնի դեպքերը, անընդհատ մենք գնում էինք արշավների, եւ այդ պահից ես այդ սիրարվեցի բնությանը, ու ոչ թե, ասենց ասեմ, կոնկրետ ընդհանուր բնության, այլ Ղարաբաղի, Արցախի բնությանը, բայց ասեմ, որ վերջի երևի մի 5-7 տարում ավելի շատ բացահայտումներ արեցի իմ համար Արցախում, քան միջև այդ, որ գնում էինք ինչ որ տուրիստական արշավներ կամ ինչ որ այդպես մրցումների տուրիստական Հայաստանում, որովհետև տուրիստական խմբերով որ գնում ես, իրանք ինչ որ ուղղություն ունեն, ծրագրով են գնում, ճանապարհով գնում են, ու դու պետք է լսելով քո մարզիչին, լսելով քո այն ավելի քեզանից փորձառու մարդկանց, դու պետք է ճանապարհով գնաս ու այդ ճանապարհից դուրս չգաս։ Եթե դու բարձրանում ես օրինակ Քիրսը, ապա դա մի ճանապարհ է, եթե օրինակ գնում ես ինչ-որ մի հատ ուրիշ տեղ, հիմա մի քիչ հեշտա, որովհետև ճանապարհները ես եմ ընտրում։ Շատ ժամանակ մենք գնում ենք նույն ճանապարհով, ասում եմ, այն այս թե մի հատ կացան կա օրինակ, կամ ճանապարհը ոնց որ թե մեքենայով կարան գնա, գնանք տեսնենք ինչ կա։ Հա, գնում ենք ու ասեմ, մենք այնքան ենք սովորել սենց ստանդարտ ինչ որ տուրիստական վարերին, որ մենք մոռանում ենք այն ինչը գտնում ա մեր քթի տակ, ասեմ սենց, որտեվ հենց Ստեփանակերտի մոտ, ցանկացած գյուղի մոտ ես շատ ժամանակ գտնում եմ շատ հետաքրքիր տեղեր, որոնք որ եւ հանգստության համար են շատ լավ, շատերի մասին ես չեմ ասում, հենց որ որտեվ մարդիկ խասյաթ ունեն պղտորել, դա սա
աղբանոց սարքել։ Գախնի եք պահում։ Գախնի եմ պահում, մոտիկ ընկերների հետ կամ մարդկանց հետ, ում իմ նման սենց մի քիչ անտառներում մաքրություն պահելը սիրում են։ Ու շատ բան բացեցի, ես հենց Ստեփանակերտի մոտ, սենց ասեմ տարբեր գյուղերի մոտ, շատ ժամանակ տեղեր կան, որ հենց գյուղացին ա մոռացել դե ճանապարհը ոնց ա գնում։ Ու մենք այդ անտառների միջով ինչ-որ անգնելով կամ ինչ-որ բան գնում ենք, գտնում ենք, նկարում ենք կամ հանգստանում ենք։ Շատ մարդիկ գիտեն, որ իրանք օֆիսային աշխատողներ էին, ու իրանք չէին պատկերացնում ինչ է Արցախը, Արցախի բնությունը։ Բայց այդ մարդիկ արդեն բզբզում են մարդկանց, որ այդ տուրերը կազմակերպում են, բայց երբ է ստանում սարեր, դաժե այս սենց ասեմ, այս դժվար պայմաններում, այս մարդիկ կան, որ հա, այնց ինչ-որ օրինակ Վադիմը քրեզի տուրի օրինակ տնօրենին անդադար ասում են, բայց երբ են գնալու պախոտ, բայց երբ են գնալու ստե, բայց այս հիմնականում ընկերների հետ է գնում արշավների։ Հիմնականում հա, ունենք մի փոքր խումբ, 5-6 հոգի մարդ ենք, ու այդ մեքենայից մեջ այդքան են տեղավորվում։ Հա, մի 5-6 հոգի մարդ ու մենք տենց ու հավաքվում ենք ու այդ հավաքվելը ոչ թե մենք մի շաբաթ առաջ նախապատրաստում ենք ինչ-որ բան, կարող օրինակ այստեղից դուրս գամ, ես զանգեմ ասեմ, օրինակ երկինքը դուրս է գալիս, ով է գալիս ու մի հոգով, երկու հոգով, դե մարդ կա, որ երեխեքի փոքրեն չի կարողանում այդ պահին գա, կամ աշխատանքի է, կամ ինչ-որ ուրիշ գործերով, բայց հանկարծակի է լինում հիմնականում։ Տենց նախապատրաստությունը լինում այն ժամանակ, եթե պատրաստում ենք օրինակ մոտակա ժամանակները, տենց ուզում ենք գնանք դեպի Մրավ, օրինակ էսի պատրաստում։ Գիշերակացով երևի։ Չէ, դա համար պետք է սա տենց բանանվի։ Էլ գիշերակացով էլ նույն ձևը, ես մի քիչ տենց ասեմ, հնարություն ունեմ, որ գիշերը մնալու, բայց էլի մարդիկ կարողա գան, տենց փոքր երեխեք, ինչ որ աշխատանք, այդ մարդիկ կարողա չգան, բայց կարող մենակ էլ գնամ։ Կարող մենակ էլ գնամ, մարդկանց տեղյակ պահեմ, որ ես դեզնից մի քիչ վերև, որտեղ անկազմ լույս բան տենակ, էդի ես եմ, էլի։ Ու տենց գնում եմ մենակ գիշերը, նկարում եմ, աստրոֆոտոներ եմ անում, կամ ընդհանրապես կարողա պրոստը նստեմ ու հանգստանամ։ Հա դուք առիթներ չենք փնտրում արշավները։ Հա, առիթները, եթե օրինակ ես որ ասում եմ աստրոֆոտոյով եմ սկսել մի քիչ խորանալ, ուսումնասիրել, եթե ինչ-որ մի իրադարձություն ալնում կամ ինչ-որ բան տենց աստղերի հետ կապված, այդ ժամանակ հա կան ծրագրեր ինտերնետով, որ նայում եմ, հեռախոսով նայում եմ կամ համակարգիչով նայում եմ, որ գիտեմ, օրինակ այս օրը ինչ որ տենց, չգիտեմ, մեծ առիթներ ալնելու պետք է գնամ նկարեմ, տես պատրաստում եմ ու գնում եմ։ Բայց հիմնականում չէ, հիմնականում ասես միանգամից կարող ասում եմ, ստեղից դուրս գամ, միանգամից գնամ սարերը մի քիչ մանգամ։ Իսկ տեսախցիկը չի խանգարում բնության հետ ձեր երկխոսությանը։ Ընդհանրապես ոչ, կարող օրինակ գնամ սարերը ու չնկարեմ։ Կարող լույսը դրույս չէ կամ ինչ որ ուրիշ պատճառներ կամ ասենց ասեմ այդ նույն տեսարանից ես շատ եմ նկարել, որ իրար նման նկարներ չլինի, դրա համար ես տեսախցիկը դնում եմ կողքին ու ընդամենը նստում կամ չգիտեմ թե եմ սարքում համար խմում կամ ուղղակի կարող սաղ օրը դեղ անցկացնեմ։ Դու ես ու բնությունը։ Մարդիկ կան օրինակ շատ ժամանակ, որ իմ հետ ինչ-որ նոր մարդ է գալիս կամ ինչ-որ մարդ, որ ես ինչ տեղը չի եկել, նայում ես տենում ես չորս կողմերը սկսում ավազվզել, նկարել, չգիտեմ ես մեկը, դե ես էլ սաղ նկարել եմ իմ համար։ Տպավորված եմ։ Հա, տպավորված ա կամ ինչ-որ բան, ես իմ համար նստում եմ, ուղղակի ասում եմ օրինակ այդ փորձից տես նկարի կամ ինչ-որ բան իմ խորհուրդներս եմ տալիս, բայց ես նստում եմ իմ համար, նենց հանգստանում եմ։ Տեսախցիկով, գիտեք, աշխարհը մի քիչ ուրիշ ձև է երևում։
Շատ ժամանակ, եթե օգտագործում ես օրինակ երկար ֆոկուսային ինչ-որ օբյեկտիվ, այն ինչ հերոյ է, ավելի ես մոտիկացնում, ու շատ ժամանակ օրինակ սիրած տեղներից մեկը Մեյդանն է, այնտեղ ձիեր կան, որոնք որ շատ են, ես վերջերս ավելի շատացել են, ու նրանք հերոյ են իրանց համար, իրանց կյանքով են ապրում։ Դու որ մոտիկ ես գալիս, իրանք քո վրա են սկսում ուշադրություն դարձնել, բայց որ հերոյանից դու նստում ես մի 200-300 մետրից, ավելի բնական է, տեսախցիկը դու մոտիկացնում ես քեզ, ու հերոյանից նստում ես, ուղղակի իրանց այդ կյանքին ես նայում, ոնց իրանք խաղում են, ոնց իրանք կռվում են, երեխաների, ասենց են փոքր ձիերի այդ իրար հետ խաղում են կամ չգիտեմ ինչ ուտում են, ու մեկ-մեկ կարող է դու այդ պահին ինչ-որ ասենց մի հատ կադր կամ երկու հատ կադր անես։ Նաև որպես հեռադիտակ եք օգտագործում։ Հա, հեռադիտակ, հա, որպես հեռադիտակ նստած նայում եմ շատ ժամանակ։ Դրա համար ես իմ կարծիքով չի կարա խանգարի։ Հետո դուք հաճախակի եք վերանայում ձեր առած լուսանկարները, զգացողությունները հնարավոր է լինում փոխանցել։ Անպայման, առաջինը ասենք նրանից, որ հենց որ ես գալիս եմ տուն, ինչքան էլ հոգնած եմ, կեղտոտ եմ, չգիտեմ ինչ, ես այդ նույն օրը անպայման նկարներս գցում եմ օրինակ համակարգչի մեջ, մի անգամից նայում ու գոնե մի հատ նկար մշակում, որտեղ ես գույները միջև որ հիշում եմ, ես պետք է այդ գույները, որ չդառնա էլ ինչ որ տենց տարօրինակ գույներ։ Պետք է գոնե մի նկարանեմ, որ հետո գամ մնացածը սկսեմ իմ ուզած ձևով Photoshop անեմ, ոնց սիրում են ասել։ Շրջափակումը, որ սկսվեց, դե շատ քիչ եմ սկսում, արդեն մի քիչ այնց ավելի մոտիկ տեղեր եմ գնում քաղաքի մոտ ոտով հիմնականում, ու որոշեցի մի հատ իմ արխիվս մի հատ լավ մաքրեմ, որտեղ մոտ 20,000 հատ նկար է, 20,000-ից երևի մի 19,000 է դա Արցախն է, տարբեր նկարներ նույն տեղն է առած, օրինակ նույն տարածքից, նույն ռակուրսից։ Նայում եմ 2016 թվականից նկարներ ունեմ։ Եվ Հադրութն է, եւ չգիտեմ Շուշին է, եւ Ջդրդուզն է, Հունյոտի այդ տարածքն է, չգիտեմ մեծ թաղեր, տարբեր գյուղեր, որոնք որ հիմա գտնվում են ինչ որ, ու այդ սաղ հիշողություն է։ Ու նայում ես, դու արդեն առաջ օրինակ ասում ես՝ լավ է, այս նկարը ջնջեմ, Հիմա ձերքս չի բարձրանում, հա, օրինակ նայում եմ նույն նկարներն ա, կարող օրինակ տող գյուղը ես նկարել եմ, նեղեմ որ դրոշակներ կա, մի դրոշակ բացված է, մեկը փակված է, ես կջնջեի, եթե լիներ օրինակ 19 թվականը, բայց հիմա նայում եմ, ասում եմ, չէ, թող մնա, դա մեծ հիշողություն, այլ երեկ օրինակ այն մամար հանկարծակի գտա գճավանքի նկարը, որ նկարել եմ յոթ դուր, եթե չեմ սխալում, եկեղեցու կողմից, պատերազմից 15 օր առաջ։ 15 օր առաջ, մի 15 օր առաջ, սեպտեմբերի 10-ն էր, եթե չեմ սխալվում, որ մենք գնացինք այդ քրեզի տուրով այդ արշավների, ու այդ նկարը օրինակ մի 5 տարի առաջ ես կջնջեի, բայց չի ասեցի, պետք է նստեմ ու մի կես ժամ չարչարվեցի, բայց ինչ որ փորձեցի այդ նկարը սարքեմ, որ մարդիկ կարան ընդունեն այդ նկարը։ Ահագին նկարներ կա, որ էլի ձմերը, ամառը, չգիտեմ, գարուն, աշուն նկարած, որ ասում ես, չէ, էսի, սենց ասեմ, խդոյությունից է նստինի իմ հետ, բայց ասում եմ, չէ, պտի մնա, ամեն լուսանկարիչ, ամեն մի մարդ ունի իրան ստիլը, ոչ ունի, որոնք որ ինքն իրան նկարները մշակում է, դրա համար ես փորձում եմ իմ ոճս ընտրեմ, հլը էտի շարունակում է, հլը չեմ գտել ինչ ոճով աշխատեմ, ինչ ոճով այդ նկարները վերամշակեմ, դրա համար անդադ կապ չունի, կարող ես նկարը օրինակ հիմա նստած, ես 2021 թվի նկարներն եմ նայում, այսինքն ցելը ասում դատաներով գնում եմ, 19 թիվը վերջացրել եմ, 16-ը, 17-ը, հա, թազա նկարներ եմ գտնում, դաժե մեկ-մեկ ասում ով ես նկարել եմ, չի կարող պատահ, օրինակ ես կյանքում չեմ հիշել, որ ես Գազանչեցոց եկեղեցին նկարել եմ, ներսը նկարել եմ, բայց դրսից, որ մարդ չլնի իր կողքը, հանկարծակի նայեցի, ասեցի, ու ես ոնց էնց ստացվեց, որ փափաստորեն ես ունեմ այդ նկարը։ Դուք լիարժեք հանգստություն եք զգում այդ նկարները թերթելիս, բնության գրկում այդ նկարները անելիս։ Գիտեք, ցանկացած նկար էտի ինչ-որ հիշողության մասնիկ է, նու էտի կարող է լավ հիշողություն լինի, վատ հիշողություն լինի, չէ որ դու երջանիկ ես եղել, դու տխուր ես եղել, դու ջղայնացած ես եղել, ես շատ ժամանակ նկարները, որը որ ինձ ինչ-որ կապ չունի էտի լավ հիշողությունները, թե վատ հիշողություններ, բայց որ իրականին վրա ազդում են, ցենց ասեմ էլի, ցենց էմոցիոնալ կամ ինչ-որ բան, ես այդ նկարները գցում եմ արխիվի մեջ, քաշում եմ, որ այդ նկարները չտեսնամ, որտեվ անդադ դու որ նայում ես, ես այդ նկարները քաշում եմ, միանգամից գցում եմ արխիվի մեջ, կարող է ինչ-որ մի ժամանակ հետո նորից բացում եմ, բայց արդեն հանգիստ սրտով նայում եմ,
օրինակ ես միշտ ասում եմ, ես ունեմ պատերազմից ինչ որ նկարներ, բայց ես այդ նկարները ցույց չեմ տալիս։ Այն օրը մեկը գտա, մի երկու հատ նկարել է կրվի ժամանակ, այդ հոկտեմբերի 13-ը, թե երբ էր, որ դուրս եկա քաղաք, քաղաքում մարդ չկար, մի երկու տենց նկարարեցի, որտեվ էտի, ինչ գիտեմ, կան մարդիկ, որ ինձնից ավելի լավ են, ես ուղղակի կարա ինչ-ինչ լավ բան չասեմ, կռիվ նկարել, հետ պատերազմային ինչ որ կամ այդ ռմբակոծությունները նկարել, ավելի ազդեցիկ նկար են, այսինքն ազդեցիկ նկար, հա, եթե պետական նկարներ են, այդ նկարները պետք է լինեն, իմ նկարներից էլ իմ կյանքս այդ պահին, ես դուրս եմ եկել քաղաք ու նկարել, հա, այտենց կարամ մեկ-մեկ մարդկանց ցույց տամ, բայց ես չեք հանրայնացնում, հա, չեմ ուզում։ Էքստրիմ տուրիզմի սիրահարեք, սուր զգացողությունների պակաս չեք ունենում։ Ընդհանուր տուրիզմի սիրահարեմ, էքստրիմ տուրիզմը մեկ է, լինում է, սարերում միշտ պետք է զգոն լինես, սարերին պետք է վերաբերվես շատ ուշադիր, սարերին պետք է վերաբերվես սատվեստինստու, որտեվ ունակ Քարվաճարի շրջանում, այն հայտնի այն բանի մոտ, այն տակ ջրի մոտ, բայց ոչ թե Զուարում, այլ մեկում, այն որ հիմա ասում են Իստիսում, դե հազարավոր տարիներ են նաք սարերը կայնացել, էլի ովեր եմ անում, մենք գնացինք էլի տենց, ասեցի չէ, ես պետի բարձրանամ ես քարի վրա ու նկարեմ, որտեվ տեղից ինձ համբերել, ու բարձրացա ու հենց որ սենց ֆոտոխցիկը դրեցի աչքերիս, միանգամից տեսա, որ քարը սենց գնում է։ Դուք էլ հետո։ Այո, ես էլ հետո։ Միլիոնավոր տարիներ, թե հազարավոր տարիներ այդ քարը սպասում էր, որ սևակը գա կայնի։ Հա, ու դե երևի ցանկացած լուսանկարիչ առաջին ինչը փրկում է, այդ իր ապարատը։ Հա, ես ամիջապես այդ պահին չեմ մտածել, այլ լավա զիսկ ցած չէր, էլի սենց ուղակի ձերքից էր։ Սենց տեսախցիկը շպարտեցի ու արդեն սկտրանից հետո արդեն սկսեցի սարերից փորձեցի բռնեմ, ու իմ բախտից բերեց, որ այդ քարը, ու մի երկու տոննանոց քար էր, էլի, այդ քարը ընկավ ինչ որ դենց մի հատ տեղ էր, խփես տրան գնաց գլորվել ձեպի ձորը, ես էլ եկա սենց մի 5 մետր սողալով, եկա այդ բանի վրա անգա, մի երկու փոքր դենց ոչ պիտանի ինչ որ վնասվածքներ, բայց ասենց պարկած ու այդ պահին ոչ թե մտածում, որ ինձ ցավա տվել կամ ինչ որ բան, պաստերից ես ոնց եմ դուրս գալու, այլ թե մտածում եմ, ասում եմ, այտեն աս տեսախցիկը այն խոտերի մեջ է անգել, թե այն քարերի վրա։ Մենակ էի գնացել այդ ժամանակ։ Նախ մարդ կային, վազելով եկա մի անգամ, այդին վրա մի քիչ ծաղեցին, հետո նկարեցին, հետո այդ այդ նկարները սաղ ջնջեցի, ամեն մեկի հեռախոսում, որտեղ մի քիչ բան էր, այտեն շատ է լինում, որտեղ ասում եմ, նույն կարողա դու այդ նույն ճանապարով գնացել ես, հայերի կամ միջև քեզ մի 100 հոգի մարդ է անցել, բայց ոտուդ մի քիչ սխալ ես դնում ու դու միանգամից ընկնում ես օրինակ ձորը կամ չգիտեմ ընկնում ես ընդհանրապես, մեքենաս երևի հիմնական գյուղերի Քոլատակ, չգիտեմ Քրասնի, Արաչաձոր, ամենտեղ եղել եմ, չէ, այդ գյուղերի երևի տրակտարիստներին ինձ լավ են ճանաչում, որտեվ անթատ գալիս են, ունակ գնում եմ մեքենաս, որ քաշեն այդ ցեխից կամ ինչ-որ տեղից հանեն, մի անգամ ընկերոջս հետ գնացինք ու նույնստեղ ընկանք, որ այդ տրակտարիստը եկավ, ասես գիտես, որ ստեղ այդ ցեպով տրակտորներն էլ են ընկնում ձորը, դու ո՞նց ես ստե եկել, ասեցի դու ճանապարհը էլ եկել եմ, միջև էլ 10 կիլոմետր մենք ոտով եկանք, հասանք միտեղ, որտեղ բանը լինի, կապը լինի, որ այդ կապով կարանք մարդու զանգենք, ասենք մեքենա ուղարկեն։ Բայց դրանից հետո էլի նորից ցեղով տեղ եք գնացել։ Նորից գնացել ենք ու պրիտոմ նախատեսել ենք գնանք ու այդ տեղը, որտեղ որ ես մնացել եմ ցեղի մեջ, ես ասել եմ, չէ, դիտի պիտի սպասենք չորանա ու մի քիչ հետ գնանք հեռու։ Դենակ ինչքան ենք էլի կարող մեքենայով գնանք։ Պասիվ ժամանցը ձեզ համար չէ։ Չէ, ես չեմ սիրում պասիվ լինելը, ռուս ցենց բառն է, прожигаешь свою жизнь։ Եթե դու ժամանակ ունես, դիվանի վրա պարկես ու օրինակ իմ կարծիքով Facebook-ում նստել սաղ օրը, դա լա пассивություն է։ Ես դրաမှာ շատ քիչ եմ լինում այդ սոցիալ ցանցերում։ Գոնե պետք է սովորես։ Ինչ որ ես ամեն շաբաթը երևի մի անպայման մի 2-3 հատ վիդեո եմ նայում, որտեղ որ սովորացնում են լուսանկարչությունը։ Սովորացնում են ոչ թե ինչ որ պրոֆեսիոնալ բաներ անում։ Ամեն անգամ ինչ որ մի բան իմ համար էլի թազա գտնում եմ։ Չնայած որ կարող է այդ նույն կուրսը նրանց համարա, որոնք որ հենց ավտորեժիմում են նկարում, օրինակ, ընդհանրապես բացատրում են ինչա տեսախցիկը։ Լինում են երեկոներ, երբ նախընտրում եք տանը մնալ եւ լավ ֆիլմ դիտել։
Լինում է, բայց հազվադեպ երևի։ Չէ, բայց վերջերս հիմնականում, ասենց ասեմ, հիմնականում տենց է լինում։ Եղանակային պայմաններ։ Չէ, եղանակային ված եղանակ իմ համար չկա ու ընդհանրապես եղանակին ոչ մի անգամ չի կայացնում, թե ինչ որ տեղ գնալ։ Չէ, ուղղակի որ տեղեր կա, որ նախատեսել ես, որ գնաս, շրջանցես, հիմա չես կարողանում ինչ որ պատճառներով գնաս, ինչ որ գործ ես ճարում, հա դա ամեն օր նստել, մենակ օրինակ նկարների հետ զբաղվել մի քիչ այնպես մանյակի տեսք ես էլի թողում, ինչ որ նրա համար նստում ես, կինո ես նայում կամ ինչ որ գիրք ես կարդում կամ ուղղակի երաժշտություն ես լսում։ Ձեր պասիվ ժամանցը երևի այս տեսք ունի։ Ну հա, երբ կարելի ասել, որ իմ պասիվ ժամանցի ժամանակ ես գիրք եմ կարդում օրինակ, ու պրիտում կարդում եմ ոչ թե այնպես ինչ որ գրքեր, որոնք ինչ որ այնպես կյանք են սովորացնում, այլ թեթեո գրքեր եմ կարդում, օրինակ ֆանտաստիկա կամ չգիտեմ բայվիկ կամ ինչ որ այնպես արկածներ, ինչ որ կատակներ։ Սևակ, այս գիրակի ինչ եք նախատեսում անել։ Եղանակին կնայենք, եթե եղանակը լավ լինի, երևի կարող է մի փոքր դուրս գանք քաղաքից, ու հələ չենք որոշել մեքենայով թե ոտով։ Եթե եղանակը մի քիչ լավ չլինի, երևի էլ նույն ձևին է, նստելը։ Էլ դուրս կգաք։ Չէ, դե գիտեք, եթե մեքենայով անձրևի տակ գնում ես ինչ-որ մի տեղ ու հետո սկսում ես նկարել, թե հենց մեքենայից դուրս չես գալիս կամ ինչ-որ 2-3 մետր գնում գալիս ես, դա ոչինչ, բայց եթե դու մի 5 կիլոմետր անձրևի տակ գնում ես, արդեն դու էլ ես բան անում, ոնց ակոչը, զզվում ես այդ բանից, էլ արա ասում ես, սա ու առաջինը տեխնիկան է, որ մեղ կա ինքը, ախր ջրի տակ ինչքան էլ ուզում ես պահես, մեկ այդ նամությունը մտնում է մեջը, էլի։ Ես չգիտեմ ինչ եմ անելու կես ժամ հետո։ Վստահ եմ, որ ինչ որ հետաքրքիր բան նողանել եք։ Դա օրինակ էլի նույն այդ պահը լինի, որ пассив պահը լինի, էլի, որ նստեմ ընդհանրապես հեռախոսից բացեմ, օրինակ սկսեմ գիրք կարդալ, էլի, ես համերախոսում ամ պլանշետից մեջ, օրինակ միշտ գրքեր ունեմ, հա, երևի հազարավոր գրքեր, որոնք որ չգիտեմ ինչու համար եմ քաշել, բայց քաշել եմ ու նստած այնց, եթե դուրս եմ գալիս, սկսում եմ կարդալ։ Սևակ, շնորհակալ ենք, որ եկել եք, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ Սևակ Ասերյանի հանգիստն ենք բացահայտում այսօր։ Ուրախ ու անհոգ հանգստյան օրեր բոլորիս։